при выписке из роддома. Կոմիտեի տարտիշոթի Ֆեդերացիայի Ռուսիա պարոնդայի ջնոյրո օիդբա մարգի սոկինի ջումուրի Տաջիկստան Ումարալի Նազարովկի տիֆլի պանջ մոհամբուտ ազրոյի նաբուդանի դալել խատ կարդ։ Դար ինջո յոդովար կարդան լոզի մասկի սանայի սենզդոմի օկտյոբրի սոլի 2015-դա դար նատիջայի բոզդոշտի պադարո մոդարի Ումարալի Նազարով աստարավի պոլիսի Ռուսիա բոբա հունայի նաբուդանի հուջջատի բախայդ գիրի մոդարի Ումարալի դար հուդուդի Ֆեդերացիայի Ռուսիա օրո ազ մոդարաջ ջուդո կարդան։ 14 օկտեմբեր Ումարալի ազ դունյո չաշմ բշիտ։ Սոլի գուզաշտա պարվանդայի ջինոյի օիդ բա կուշտոր օղոս շուդա բուտ։ Սանայի 20 օկտեմբերի սոլի 2016-դա դար Սոմոնայի կումիտայի տավտիշոթի Սանկ Պիտերբուրգ մակտուբ պայդոգարդիտքի դարոն ազ ջումլա գուֆտա մեշավատ։ Կումիտայի տավտիշոթի Ռուսիա դար հարակատհոյ պոլիս կի ալոմատհոյ սյուիստիֆոդա ազ վակովլատրո պայդոնակա։ Ազ ին ռոյ պարվանդայի ջինոյի կի պեշտար օղոս գարդիդա բուտ կատ մեգարդատ։ بنابراین خلق روسیه کرد و کاری ساختارهای قدرتی را زیر تنقید قرار دادند با سبب قاتلی یکی از کارکنان ساختارهای قدرت اما این تنقیدها تأثیری نگذاشت تا اینکه تفتیشات با طرز خالصانه گذرد باید قید کرد که پرزیدنت تاجیکستان رحمان تفتیشات این حادثه را شخصا به ذمه خود گرفته بود و وعده داده بود که قاتل جزاش را خواهد گرفت ولی با مرور زمان شاهدان گشتیم که این وعده‌ها در نگی زبان بوده است خلاص امروز ها باز شاهد آن گشتیم که روسیه لخته که خود ظالم رحمان را پسند نمی کند چون که بعضی حربی روسیه رژیم تابع ظالم رحمان را حمایه می کند.